որոշեց ձեզ նյարդայնացնել, նորից լայվ է արել հին ձևաչափով, հին ստերով եւ հին բառամթերքով, քանի որ Ալիևը արգելել է իրեն արդեն խաղալ խաղաղության սերիալը եւ ի լուր աշխարհի հայտարարում է, որ սա ոչ թե խաղաղության ձեռքբերում է, այլ իր պարտադրանքների իրագործումն է հայ ժողովրդի կողմից, հետեւաբար Նիկոլը վերադարձել է էլ ավելի հին իր հեքիաթին, ստերին, անկախության վերաբերյալ ինչ-որ պնդումներին։ Իրենից չկախված հանգամանքների բերումով ստանում է անկախություն, հայ ժողովուրդը ստանում է պետականություն, հետո էլի աշխարհքաղաքական հանգամանքների բերումով, էլի շատ դեպքերում չկախված իր որոշումից եւ իրենից այդ պետականությունը եւ անկախությունը կորցնում է։ Սուտ, որը վիրավորում է յուրաքանչյուր հայ։ Հայաստանն այնքան անկախ եւ ինքնիշխան է եղել, որ նույնիսկ 2018-ին, 19-ին, երբ Նիկոլը իշխանությունը զավթել է օտար ուժերի եւ օտար գործակալական ցանցերի միջոցով եւ օգնությամբ, այդ ժամանակ նույնիսկ ինքը կարողանում էր Շուշիում, հայկական Շուշիում կապիկություն անել։ Հայաստանն այնքան ինքնիշխան եւ անկախ է եղել, որ Նիկոլը ձեզ բոլորիդ խաբում էր 2018 թվականին, թե Հայաստանի միակ պրոբլեմը կարմիր գծերն ու արագաչափերն են։ Հայաստանն այնքան անկախ եւ ինքնիշխան է եղել, որ կարողացել է 42 հազար քառակուսի կիլոմետրից ավելի հայկական հող ու հայրենիք պահել, որտեղ յուրաքանչյուր հայ առանց ադրբեջանցիների թույլտվության կարողանում էր ցանկացած ճանապարհով անցնել եւ որևէ մեկը իրեն չէր հորդորում գերի ընկնելու դեպքում SMS ուղարկել։ Հայաստանն այնքան ազատ եւ ինքնիշխան է եղել, որ ցեղասպանության 100-րդ տարելիցին ընդառաջ Ծիծեռնակաբերդում գլուխ են խոնարհել աշխարհի գերտերությունների ղեկավարները։ Ձեռքբերում է, որը պատմական է։ Չեմ կարող չհամաձայնվել։ Պատմական փուլում ենք, պատմական խայտառակության փուլում հայ ժողովրդի եւ հայոց պատմության համար։ Հայկական ինքնություն չկա, Հայաստանի պետության փշրանքները կառավարվում են թուրքի ու ադրբեջանցու դրածո Նիկոլի կողմից։ Չկա հայկական Արցախ, կան գերիներ, անհետ կորածներ եւ Հայաստանի Հանրապետություն, որտեղ ադրբեջանցի զինվորներն իրենց ավելի ազատ են զգում, քան Բաքվի կենտրոնում։ Սիրելի հայրենակիցներ, չգիտեմ նկատել եք թե ոչ, բայց Նիկոլը ստելուց եւ հայկական հողերը թուրքին հանձնելուց բացի մեկ այլ շատ սիրելի զբաղմունք ունի՝ անդադար սեղմել ցեղասպան Ալիևի ձեռքը։ Ինչի հետ է Նիկոլն այդքան համաձայն, որ անդադար սեղմում է Ալիևի ձեռքը։ Այ օրինակ մեկ-երկու ամիս առաջ Ալիևը հայտարարեց, որ եթե Հայաստանը չտա Զանգեզուրի միջանցքը, ապա Ադրբեջանն այն կվերցնի ուժով։ Մի քանի օր առաջ Ալիևը հայտարարեց, որ հայերը պիտի փոխեն հայկական սահմանադրությունը։ Ալիևը նորից խոսել է, որ Բաքվում տանջամահ արվող հայերը նացիստներից ավելի վատն են։ Ալիևը էլի զառանցել է, որ Հայաստանի Սևանն ու Սյունիքը իբր թե պատմական ադրբեջանական հողեր են։ Ալիևը պարբերաբար այս ձեռքսեղմումների ընթացքում կրկնել է, որ ադրբեջանցիները պիտի վերադառնան իրենց հորինած պատմական Ադրբեջան։ Եվ այս ամենն իհարկե Նիկոլին չի խանգարում ձեռքսեղմումներ ու շնորհակալություններ հայտնել հանցագործ Ալիևին։